Az gönül bir her garjanla gavitsin, az geri her geli görsün kendir. Պատերազմի ավարտից հետո մեր պետության ապագայի հեռանկարների եւ սպասվող հայերի հաջորդականության մասին տարաբնույթ քննարկումներ են ծավալվում բազմատեսակ հարթակներում։ Ներկայիս աշխարհի քաղաքական դինամիկ վտանգավոր զարգացումների պայմաններում մեր պետությունը չի կարող դիմակայել առանց ռազմավարական գործընկերների եւ հարևան պետությունների հետ հստակ կանոնակարգված հարաբերություններ ձեռքբերելու։ Ակնհայտ է, որ դարեր շարունակ կայսրական նկարտումներ ունեցած պետության գենետիկ հիշողությունը ժամանակ առ ժամանակ հարմար միջավայր ստեղծվելուն պես գլուխ է բարձրացնում, սակայն մեզ համար կարևոր է նման դեպքերում արժանի դիմադրություն կազմակերպելը։ Կտրուկ փոփոխվող քաղաքական իրողություններում անհրաժեշտ է ճկունություն ցուցաբերել ու հասկանալ, որ պատմության անվերջ շրջապտույտը մեզ բացառիկ հնարավորություն է տվել ունենալ անկախություն եւ ինքնիշխանություն, որը ցանկացած գնով պահպանելը պետք է լինի յուրաքանչյուրիս ամենօրյա աշխատանքն ու առաքելությունը։ Արցախյան առաջին պատերազմը բախորոշ էր Հայաստանի համար, քանի որ այն դարձավ մեր պետության ապագայի ու լինելության երաշխիքը։ Իսկ 2020 թվականի պատերազմը հիրավի մեզ պատճառեց անդառնալի մարդկային կորուստներ, որոնց ցավը բոլորիս է պատկանում, սակայն նաև տվեց հնարավորություն ապրելու, ստեղծելու, արարելու, վերարժևորելու կյանքն ու ժամանակը։ Այժմ մեր խնդիրն է Կովկասի տարածաշրջանի հիմնական խաղացողների քայլերը հասկանալ, դրանք վերլուծել, լինելով իրատես, զսպ մնալ կործանարար մեծամտությունից, ավելորդ հուզականությունից և թերևս այս պահին հիմն ինքնավստահությունից։ Տևական խաղության հասնելու համար անխուսափելի է հարևանների հետ կոմունիկացիոն գործընթացի սկսումը, որքան էլ պարտված լինելու հանգամանքը մեզ համար խոչընդոտներ ստեղծելու։ Պետականության լիարժեք գիտակցումն ու դրա հարատեսության ապահովումը հասարապես բոլորիս պարտականությունն ու պատասխանատվությունն է։ Մեր երկրի հարստությունն ու ամենարժեքավոր ռեսուրսները մարդը և ինտելեկտուալ ներուժն են։ Յուրաքանչյուր հայ լինի Հայաստանում, թե դրա սահմաններից դուրս, երկրի տիրոջ իրավունքով պիտի ամրացնել մեր պետականության հիմքերը, ծառայեցնել իր գիտելիքները, կարողությունները և ունակությունները իշխան սեփական երկրի բարգավաճման ու հզորացման։ Անցյալի կատարվածից դասեր քաղելով, մենք կկենտրոնացնենք մեր ազգային գիտական ներուժը, կփորձենք սկիզբ դնել տեղական մրցունակ սպառազինության արտադրությանը, քանի որ այն մեզ հարկբացի նոր հեռանկարներ մեր գործընկերների հետ կձևավորի ամուր ռազմավարական և տնտեսական հարաբերություններ։ Այս պահին պետք է զերծ պահել երկիրը ներքին ցնցումներից և բազկատուններից, շեշտը դնելով արտաքին հավասարակշռված քաղաքականության ձևավորման ու կայունության ամրապնդման վրա։ Երկարատև խաղության հաստատման և պետության անվտանգության լիակատար ապահովման համար մեզ պետք է միասնականություն, սառը բականություն և խոհեմություն ցուցաբերել չմոռանալով անցյալը։ Սա է առաջ շարժվելու և նշանակալի հաջողություններ գրանցելու ամենաարդյունավետ ճանապարհը։